Հայ առաքելական եկեղեցին ունի 5 տաղավար տոն։ Առաջինը Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության տոնն է։ Ինչպես բոլոր եկեղեցական տոները, այս մեկը եւս սկսվում է նախորդ օրվա երեկոյան։ Մեր եկեղեցին հունվարի 5-ի երեկոյի սկսյալ տոնում է Քրիստոսի ծնունդը։ Երեք եկեղեցու մատուցվեց Սուրբ Իվան Մահպատարակ եւ մենք ավետեցինք մեկը մուսինացելով Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս օրհնյալ է ծնունդը Քրիստոսի։ Հավատացյալները եկան եկեղեցի, իրենց աղոթքը բարձրացրեցին առ բարձյալն Աստված եւ իրենց այդ միասին ճրակները տարեցին իրենց տուն որպես լույսի խորհրդանիշ։ Ճրակներից բացի Սուրբ Ծննդյան տոնին ընդունված է նաև եկեղեցուց տուն օրհնված ջուր տանել, որը բուժիչ հատկություններով է օժտված։ Ջուրը որպես մաքրության խորհրդանիշ է, եւ այդ ջրի մեջ, երբ որ Սուրբ Միրոնից մենք կաթեցնում ենք, խաչիչեցնում ենք ջրի մեջ, ինքը վերափոխվում է դառնալով շատ մի զորավոր իրողություն, այսինքն սա դառնում է դեղ եւ բալասան, ինչպես Բարսեղ Կեսարացի հայրապետի աղոթքի մեջ է ասվում, թող այս ջուրը մեր դեղ եւ բալասան դառնա մեր հոգու եւ մարմնի ցավերը բուժելու համար։ Դա է, դրա համար մենք այդ տարեկան մեկ անգամ օրհնում ենք ջուրը։ Իր խոսքում Տերվահան Քահանահեբոյանը նշեց նաեւ, որ տարեց տարի եկեղեցի այցելող հավատացյալների թիվը ավելանում է, ինչը ուրախալի փաստ է։ Ժողովուրդ եկեղեցի կապը պետք է ամուր լինի։ Հատկանշական է նաև, որ հավատացյալների մեծամասնությունը եկել էր երեխաների հետ, ինչպես օրինակ տիկին Օֆելիան։ Այսօրվա խորհուրդը այնպիսի խորհուրդ է, որ ովքեր որ եկեղեցու հանդեպ հավատուն են, անպայման այցելում են։ Մարդկանց մի մաս կա, որ իրոք հավատք ունի եկեղեցու հանդեպ և մերժում է մնացած աղանդավորական շարժումներին։ Անձավ իմ դուրը չեմ բաց, գիտեն, որ ես չեմ ընդունում իրենց։ Ավանդույթի համաձայն այս տարի եւս եկեղեցին ընտրեց խաչիկավոր։ Այդ պատիվը ստանձնեց Գարիկ Պետրոսյանը, ով պատարագին մասնակցել է տիկնոջ եւ դստեր հետ։ Մենք շատ մոտ ենք եկեղեցուն միշտ այցելում ենք եկեղեցի ամենառիթով եւ որոշեցինք ընդունել առաջարկը, պատրաստ ենք աջակցել բոլորին, շատ ուրախ ենք, որ արժանացել ենք հենց այս կոչմանը, այսօր էլ մասնակցել ենք պատարագին, վերցրել ենք Սուրբ Ջուրը, կպահենք ամբողջ տարվա ընթացքում, գիտենք Սուրբ Ջուրի բուժիչ հատկության մասին, կպահենք տանը եւ որպեսզի մեր ընտանիքը հեռու լինի բոլոր չար բաներից։ Իսկ տաղավար տոնին հաջորդում է մերելոցը։ Հունվարի 7-ին մարդիկ կայցել են գերեզմաններ հիշելու ննջեցյալներին։